Պես ռոպս կապեմ մի վայրկյան հանգիստ։ Այդ։ Տղերք, բարև ձեզ։ Լավ եք։ Լավ, եղբայր։ Բարև ձեզ։ Ստված կմտնենք այգի։ Այս լավ բան եք մտածել, փակել եք բաները, հա։ Հա, դե տարիքով բանկի սամաթում, հա, դե։ Ասացիք շնորհ փակեն։ Բարև ձեզ։ Լավ եք։ Ուզում եք ես գնալ։ Լավ ես, բարև։ Լավ։ Աջ հետ կբարևենք, ձախ հետ կբարևենք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև եղբայր։ Էդ ինչ ես հիվանդացել։ Ամոթ հարցում ենք։ Ինչ կա, ինչ եք խաղում։ Ֆրանսիական բլոկ։ Դե բաժան։ Ով ա հետ, ով ա առաջ։ Բայց երկար, ում եմ, ձեզ եմ փոխարինում, ով է ստե նստած։ Նստեք, նստեք։ Բայց ամբողջը չեմ խաղալ։ Խառնեցի։ Հա, լավ խառնել։ Դե այլ նստեք, որ շարունակենք։ Ոնց եք նստած։ Հա, դե շարունակենք։ Չէ, չէ, որ շարունակենք։ Հա։ Տեսակ երևա, հա։ Ձեզ որ խնդրեմ, ստեղ կանգնեք, ես Բաժանողից է։ Հիմի քանի որ դեմ ընտրություններ ա, մենք բոլորը կռվում ենք, բոլորը բան։ Ընտրությունները կռվում։ Բոլորը կռվում։ 10 հատ խաչ, հագրավը 11։ Ասма երբ։ Ես գնացել եմ փորը։ 14-ի։ Չէ, հումարի կրկը չէ։ Սիրտը կապուտ։ Ես փորձ Ես որ փոքր եմ, պիտի չնայեմ։ Պարոն վարչապետ, պարտադիր չանես։ Չեն նկարում են, չէ։ 3 հատ էլ տուր։ 3 հատ։ Ես է չորրորդ, էլի։ Ես նոտայով եմ։ Էլ չեմ խաղալ, ես էլ հետո։ Շատ ագրեսիվ ստացվում։ Դու էլ ապրես ուժեղ բաժան։ Եթե կարաք, պարոն Փաշինյան, բոլոր տեղն ասեք։ Չէ, ես Ով անունը ասեմ, դու ասի։ Ես 54 տարեկան եմ։ Երեխա ես աշխատել եմ։ Մեկուջա չկա։ Ասել եմ 30 քառակուսի ինձ հողատարածք տվեք, տնակ եմ առել, դոմի, որ իմ երեխան ապրի։ Հիմա կարգավորումները հենց են, որ հողատարածքը Հա, ստեղ, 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 փոքր դոմիկ է 9 մետրանոց։ Դոմիկ ինչի համար ստեղ որ Տնակը, որ ապրի իմ երեխան, երեք երեխա ես ունեմ, տեղ չկա գնելու։ Դե դա առանձին սոցիալական հարց է։ Հա, անի ես դիմել եմ, Բայց ընդունել է ինձ, քաղաքապետը շատ սիրով ընդունել է, Շահան ասես տիկին Կարինե, ասել եմ 20 քառակուսի որ մի հատ դոմիկ դնես կոտեջների կողմը։ Դիմումը կկարդամ, բայց հիմա քանի որ ընտրական փուլ է, ոչ մի բան չեմ կարող խոսել։ Դիմումը կկարդամ, հետագա ծրագրերը, բայց հիմա չեմ կարող ոչ մի բան խոսել։ Նաև պետք է մի հատ ծանոթանամ խցի, երկրորդն էլ օրենքը արգելը։ Հիմա օրենքը արգելում են, որ այդ ոտքը երեխեն չապրի տեղ չունենա, պարոն Փաշինյան։ Եթե ինքնուհայրն առեք, ես ինչ չեմ պահանջում, ես իմ քթով առել եմ։ Ես կան քառակուսի չտաս վրեն ապրի, հա, այդ հողի համար իրավունքը տենց եղավ, ու այսքանը, ընդամենը այսքան քառակուսի է։ Պետական ծրագրերի շրջանակներում գումարը ինչա հասնում է։ Եթե պտի չգիտեք, իմ երեխուն է ձևան, տեսեք, ես մեկ ու մարդիկ իրանց երեխեքին հաճելի արանք պայի, չխելքին կռիվ, բայց իմ երեխեն ամեն ինչին մասնակցի, այսօր այսքան հողի իրավունք չունեն, հա։ Ունի իրավունք, բայց ասում եմ, հիմա չեմ կարող։ Իմ հույսս դուք եք, մենք ձեզ ընտանիքով քո թիկունքին ենք եղել, ընտանիքով, քեզ հարգում ենք, հարգում ենք։ Ու Ես էլ ձեզ գիտես, որ ես ասում եմ հարգանքով մնանք։ Խնդրում եմ ձեզ, Զախարյան Կարինը ինձ ճանաչում է, պարոն քաղաքապետը, շատ սիրալիր է, ինձ շատ հարգալիր է խոսացել է, պրոստը նա որ 8 ամիս է տանում բերում է։ Հարցերը տենց որ միանգամից չեն լուծվում։ Պարոն Փաշինյան, ես եմ ասում։ Առան, բայց վրաս միկրոֆոն կա, եթե շատ բանա, շատ առանձին հարց է, ավելի լավ է գրեք։ Բայց ուղիղ ես հետ ավելի լավ է էլեկտրոնային փոստով կամ մեր գործընկերներից ինչ որ մեկը կլսի, Տիկին Ղազարյանը ձեզ կլսի, ազգային ժողովի պատգամավորը։ Իրար դեմ հակաքարոզ է։ Բարև ձեզ, տղեկ։ Գաղտնիքա բան չի։ Պարոն վարչապետ, այն որ գլոտը կապույտ արեք, ընդդիմությունը արդեն ասում է ռեպրեսիաների նոր փուլ ա սկսել։ Բայց բանը, զույգս կապույտ արեց, ես ինչ, ես ընդամենը քարտերն էի բռնել, ինքը սուր հա գլխան։ Ստեղ բան կար։ Ստեղ բան կա, ինչ որ կպած։ Չէ, չէ, գլխարկի վրա։ Բարև ձեզ, ո՞նց։ Ուզենայի պարոն վարչապետին, Սիմոն Ալենյանին։ Սիմոն Ալենյան։ Սիմոն Ալենյան։ Նայ, նայ, նայ։ Եղա։ Ապավարություն մամա ջան։ Մերսի շատ։ Բարև, հազար բարև։ Չէ, ջոկեն որ Փաշինյանը կա շատ լավ։ Այստեղից Բարև ձեզ, ձեզ բարև ենք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Մի գնա, բարև ձեզ, բարև։ Ձեզ բարև եմ, բարև։ Ինչ անում եք։ Բարի ապրես, Գոհարիկ։ Դուռը փակ է։ Վարչապետը, մի հատ նկարվենք։ Ոնց է։ Ոնց է կա։ Շարժ կա։ Ոչ, ինչ լավ տեսականի ունեք։ Բարև ձեզ։ Լավ եք, պարոն Փաշինյան։ Փառք Աստծո, էս ո՞ր արտադրությունն է, ներկրված է։ Այո, Գրած է։ չինական։ Հիմնականում Հա, չինական։ չես գրած Արմենիա, բայց Չէ։ Արմենիա գրած։ Հա։ Լավ եղեք, հաջողություն ձեր գործերին։ Շնորհակալ եմ։ Տեսա՞ք ինչ տեսականի Այս հիմնական Տվյալները կգաս կտնեք։ Ալեն։ Անցում չկա վրա։ Բա որ ավտոբուսում է։ Նորմալ է։ Եթե վերջնացում ընդամենը գալան, Դե գնանք։ Հետո մենք ուրիշ բան Որտեղ եք գրել։ Ինչի մասին է նամակը։ Ինչի մասին է։ Առողջության և բուժական Բա դրա համար էլ եկել ենք, որ տնանք պատասխանած նամակ կա, գանք տեղում վերցնենք պատասխանը։ Էդպես էլ նամակս մնաց օդում։ Ինչի մասին է հլա ասա։ Որ քաղցկեղով հիվանդին փոխհատուցում չտվեցին, որ իր գումարը կուտակալից փակել բանկի պարտքերը, որը առաջացել են բուժման հետևանքով։ Դե չգիտեմ, պարտավոր մտին, հա։ 8 տարի առաջ։ Իսկ առողջապահության նախարարությունից հանձնաժողով են եկել։ Հաստատություններ կարող են։ Բայց եթե օրենք, մի րոպե, եթե օրենքով հասնում է, չէի կարա հետ չկա։ Ասեցին, այդպիսի օրենք չկա, պետք է չորրորդ կարգի Դե որ օրենք չկա, բա առանց օրենքի ո՞նց անում։ Հիմա իջնում են ներքև, համեցեք բերեք։ Էկա։ Համեցեք։ Չնայած ուշանում ենք, բայց էս ա գնում։ Այս կողմից առաջի մոտ երրորդ հարց։ Հա, լավ է, դե Էսա։ Որ հարկ է։ Հասկանանք, պարոն վարչապետ, որ վարչապետը սպասված է երրորդ հարկը, թե երկուսը։ Ինչ կողմից ասում։ Ստեղ։ Ստեղ, հա։ Այո, Բաքվից ես եմ, հանգիստ։ Իսկ մենք եկել։ ուզում էինք ձեզ տեսնեինք։ Այստեղ, այստեղ, այստեղ։ Հա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Անցեք նստեք։ Համեցեք։ Բայց մեր եթերը միացած։ Ոչ մի խնդիր չկա, եթե պարոն։ Ինչ չէ հազում։ Ոչինչ, ես էլ եմ։ Ասեք թե մի տեսնենք։ Ասեմ, ես պարոն Փաշինյան։ Տիկին Ավանեսյան։ Թորոսյանն է ցուկ։ Համեցեք, նստեք։ Շատ ուրախ եմ, որ եկել եք։ Համեցեք։ Կներեք իհարկե, ուղղակի էս Դրանք ինչ այ։ Չէի ուզեն այսպես ստացվել մեր հանդիպումը, անկեղծ։ Բայց ինչ կա, տան խոտ։ Նստեք, պարոն։ Նստեք, խնդրեմ։ Ոչինչ, որ այսքանով։ Իհարկե, նստեք։ Հա, հա։ Ուրեմն ես ինքս անցել եմ քաղցկեղով հիվանդության բուժ, վիրահատություն, ճառագայթային հաղթահարել։ Բա, սկսենք լավ, հələ սկսենք լավ Լավ նորությունը այնքանով է լավ, որ փառք Աստծո, շնորհակալ եմ բժիշկներից եւ այլից, բայց այս համակարգը շատ կիսատ է։ Մի րոպե, բայց բուժման ընթացքում դուք լիքը բաներ պետպատվերով արել եք, ճիշտ է։ Այն ժամանակ ես հավաք կուտակել եմ մեծ Չէ, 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 մի րոպե, սպասեք, մի րոպե։ ես 15 թվականին եմ վիրահատվել, 15 թվականին վիրահատվել եմ, անցել եմ ճառագայթային քիմիոթերապիա, 4 կուրս, այդ թղթերը բոլորը կա, ձեր նամակներում էլ կար, այն ժամանակ տիկին Աննայի ֆոնդին էլ էի գրել, սոցիալ էլ էի գրել, կուտակայինում էլ էի գրել, որովհետև ունեմ կուտակայինում ահռելի մեծ գումար, որ կարող է այդ փողով ես փակեի իմ հավաքված պարտքերը։ Ես ինքս ամուսնացած չեմ, երեխա ընտանիք չունեմ, իմ եղբայրները ինձ պահում են, սաղ ասում, բայց նրանք պարտական չէին, որ իմ այդ ամբողջ ահռելի գոյացած գումարը, որ իմ համար բավականին լուրջ գումար էր ու այդ կարգի հիվանդների համար ավելի մեծ աջակցությունը նախ առաջինը, որպեսզի հիվանդը մոռանա իր այդ գումարային այդ հոգեկան ապրումները ու դրա հետ մեկտեղ ես ունեի խնդիր, որ պիտի աշխատեի ու փորձեի փակել։ Տունը գրավի տակ էինք դրել, որ կարողանայինք, հա, այս տունը, որ կարողանայինք այդ հարցերը լուծեինք, փառք Աստծո լուծեցինք եւ այլն ու մնաց այնպիսի վիճակ, որ երբ որ ես աշխատանք չունեի, քիմոթերապիա եւ այդ բուժումից հետո մարդը այդքան էլ առողջական լավ վիճակում չի լինում ու ժամանակ է պետք, որպեսզի ես աշխատանք գտնեի։ Այդ ժամանակ ես չէի աշխատում, բայց ունեի կուտակային ֆոնդում մոտ 7000 դոլար ծավել փող։ Հիմա էլ ունեմ։ Համարյա Որ ֆոնդ է նա, գիտեք, որ մեր Հա, գիտեմ, 100 անգամ դիմել եմ, ահա գինա, նես Բայց հիմա կարգավորում եմ, ուրեմն Ահա չի գին, նախատեսվում։ տեսեք, ես կարդացի, ասել Կներեք, էլի որ դեպքեր, մա նախատեսվում։ Հիվանդությունների կոնկրետ ցանկ կա, որը որ Հիվանդությունների։ Պարոն Թորոսյան, ես որը մենք գնահատում ենք ԱՏԳ-ով, եթե համապատասխանում է, Շատ ներողություն։ Չէ, չէ։ Ես պատմեմ Բայց ինչ հիմա ինչ որ կարող ես ենք եմ նորից նայել, անցել։ ճիշտ ենք Հիմա պատասխանում։ կասեք, կներեք, ես այն ժամանակ որ դիմեցի, սոցիալ դիմեցի, ինձ պատուհանից դուրս շպրտեցին, ասին պետք է պատուհանից դիմել, այդպիսի օրենք չունենք, բայց ես կարդացել էի կուտակայինի, ես օրենքները բավականին շատ ուսումնասիրած մարդ եմ։ Կարդացել էի, որ քաղցկեղով հիվանդության դեպքում որոշ կետերում տրամադրվում է։ Ու երբ որ ես աշխատանք չունեի, այդ օրենքներն էլ որ հիմա կիրառում եք, շատ լավ եք անում, որ կուտակայինի գումարը հետո տալու են իրանց ընտանիքներին, բայց հաշվի առեք, որ մարդիկ կան, որոնք ընտանիք չունեն։ Օրինակ ես մենակ Ձեր եմ։ ազգանունը ինչ է։ Ավչյան։ Տիկին Ավչյան, տեսեք, նախարարը ասաց, որ կա հիվանդությունների կոնկրետ ցանկ։ Հիմա մենք ինչ կանենք, քանի որ ես էլ ասեցի, կես կատակ, որ եկել ենք տենենք, ինչ չպատասխանեց, Շատ դիմում լուրջ կա կլինի։ պատասխանել։ Հիմա կնայենք, եթե, բայց ուղղակի եկեք մի բան պայմանավորվենք, եթե օրենքի կարգավորումը նենց լինի, որ չեն կարող տալ, դե չեն կարող տալ։ Օրենքում գրած էր, որ քաղցկեղով հիվանդ դեպքում հանձնաժողով ստեղծեց, ինչ էին ստեղծում, Այդ երբ, որ թվին։ Երբ այդ 18 թվականին։ Ես զանգեցի սոցապ, զանգեցի Իմ առողջապահություն։ տպավորությունն է այն, որ օրենքի կարգավորումը եթե թույլ տար, որ վերադարձնենք, Տեսեք, վերադարձնենք։ ստիպեցին Օրենքի հանձնաժողով։ կարգավորումը թույլ չտար։ Օրենքի մեջ գրած է, նույնիսկ հիվանդանոցից էին ներկայացուցիչներ ներկա, որ գրած է, որ քաղցկեղով հիվանդ, ինվազիվ, այսինքն չորրորդ կարգ։ Եթե մարդ չունի չորրորդ կարգի հիվանդություն, չէ, սենց հասկանանք։ Եկեք ինձ մի հատ լսեք, ես շատ ուղղակի այս 8 տարի ես մեռա դռները ծեծելով, ես մեռա պատուհան, ես ինքս աշխատող եմ, մեզ չի, հիմա էլ էլի աշխատանք չունեմ, բայց այդ ժամանակավոր է։ Այնպես չի։ Ուզում եմ ասեմ, պետք չի մարդուն թողել այն վիճակում, օրենքը գրում են, որպեսզի մարդու կյանքը հեշտացնեն։ Օրենքը չեն գրում մենակ հարկերը հավաքել են, մարդուն գցեն են ապրումների մեջ, որ ինքը չիմանա հաջորդ ամսվա վահակը որտեղից ան ուտելու, որը առաջացել է ոչ թե ռեստորաններում ուտել խմելուց, այլ ընդամենը առողջության հետ կապված հարցեր լուծելուց։ Ես ընդունում եմ, որ բավականին մեծ փոփոխություններ ա եղել։ Ես ինքս ուսումնասիրել եմ, որտեղ հիմա էլ այդ խնդիրը ունեմ, որ ես վարձով եմ ապրում այս տանը, ունեմ գումար, որը իմ ժառանգությունից ինձ մնացած փայ է, բայց դա չի հերիքում, եւ ունեմ 20,000 դոլար իմ կուտակայինում այսօր, բայց ես չեմ կարող ինձ բնակության հարց լուծեմ, որովհետեւ այդ կասեն, մտածում եմ, որ գնամ դիմեմ, կասեն այդպիսի բան չկա գրած, 20,000 դոլարը կտանք 65 տարեկանդ լրանալուց, երբ որ ես հանձնաժողովին հարց տվեցի, էս իմ փաստաթղթերն է, ես բուժում եմ անձեր, առողջապահության նախարարության ներկայացուցիչին ասի, հիմա ես 40 տարեկան եմ, հարց եմ տալի, դուք երաշխավորում եք, որ ես 65 տարի կամ կլինեմ, կապրեմ ու դուք ինձ դրանից հետո արժանապատիվ թոշակ կտաք, ասում է, չէ, ոչ ոք չեն կարող երաշխավորել։ Բա հիմա ես քռնքաշ ապրում եմ, ես հարաբերական։ Սպասեմ մինչև 65-ս գա, ես կարողանամ ապրել, պարոն Փաշինյան։ Կներեք, միգուցե սխալ եմ արտահայտում, կոպիտ եմ արտահայտում։ Ուղղակի այդ կատեգորիայի հիվանդներին պետք է ուրիշ աչքով նայել։ Հիմա Չպետք չի ստեղծել, ինձ պետք չի, որ ես 20,000 դոլար այսօր ունենամ իմ հաշվին, ու ես այսօր մտածեմ որտեղից գործ չանեմ, որտեղ ռեզյումե ուղարկեմ, որ բացարձակ բանի տեղ չդնեմ։ Բոլորը ունեն այդ փողերը, եկեք մի բան։ Ես հասկանում եմ, դա ես ընդունում եմ դա այդ փողը։ Համակարգը ուրիշ բանի մասին է։ Այսինքն բոլորը ունեն այդ փողը։ Ես էլ ունեմ, դուք էլ ունեք։ Ես հասկանում եմ, բայց դուք իմ նման հիվանդության միջով Աստված չանի, չեք անցել։ Ես իհարկե, ես ձեզ էլ եմ ցանկանում առողջություն։ Այո, առողջություն բոլորին ատել։ Հիմա ինձ հիմա ես ընթացքում ուզում եմ, էլի սրանք մենք կարող ենք հենց հիմա նույնիսկ կարդանք, թե որ դեպքերում է, բայց մասնագետները գնահատում են յուրաքանչյուր Հա, ինձ ասացին, դուք չեք գնացել, դուք պիտի գնաք շաքար ունենաք, Եթե չգիտեմ ինչ-որ ինչ բան ունենաք, մենք բայց ռեստորանի փող չէի ուզում։ Եթե մենք ինչ-որ բան սխալ ենք արել պետական մարմինը, Ես խնդրում եմ, ասում եք փոխանցեք։ Մենք կարող ենք նորից գնահատել ամբողջությամբ օբյեկտիվ։ Հիմա ես էլ չեմ գնում բժշկի, ոչ մի տեղ չեմ գնում, Չէ, բայց որովհետև տեսեք, չունեմ այդ գումարը, չեմ էլ ուզում գնալ, որովհետև Ռեգինա ջան, տեսեք, այդ կուտակային համակարգի ամբողջ իմաստն է նա, եթե որ հետո լավ ապրեմ։ Չէ, չէ, մի րոպե, հետո որ թոշակի համար գումար կուտակվի, թոշակի համար գումար կուտակվի, դրա համար համակարգը կառուցված անենց, որ բոլորը կուզենան, բոլոր առիթներով իրանց գումարները հետ վերցնեն։ Ես ընդունում եմ, որ կան Ես առանձնահատուկ չեմ ուզել, ասել եմ վարկս փակեք, հանգիստ Չէ, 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 մի րոպե, Ուրիշ ոչ մի մի րոպե, ինչ տարբերություն կունենա։ Դրա համար հենց կուտակման իմաստն է նա, որ եթե շատ Ծայրահեղ ինչ որ մի այո, Ծայրահեղը համարվում Չէ, դե, մարդը մահամերձ լինի։ ներողություն, ներողություն, Չորրորդ կարգի, Տիկին բայց Աղջան, եթե մարդը Տիկին ամեն Աղջան, ինչի միջով ներողություն, անցել է, Օրենքը ընդունվում է այն պահին, երբ որ ձեր դեպքը դեռ չկա։ Ձեր դեպքը դեռ չկա։ Օրենքը ընդունվում է, դուք գնում եք, դիմում եք, պաշտոնյան նայում է։ Ձեր դեպքը այդ օրենքով գրածին համապատասխանում է, թե չէ։ Եթե համապատասխանում է, տալիս է, եթե չի համապատասխանում, Ասել չի եմ, տալիս։ այդպիսի դեպքեր չենք ունեցել։ Այսինքն միայնակ մարդը, որի ընտանիքը կարա Հիմա պարտավոր հիմա չի տեսեք, պահի, տեսեք, տեսեք, այդ տեսեք։ մարդը կարա գնա, չգիտեմ, Տեսեք, տեսեք, մենք ինչ կարող ենք անել։ Մենք կարող ենք ձեր դեպքը նորից վերանայել, եթե պիտի տային եւ չեն տվել, դա կարելի է ուղղել, բայց եթե օրենքի կարգավորումն անես, որը ձեզ համար չի միայն ընդունվել, կարգավորումը, պաշտոնյան, ով որ ստորագրի, որ այս փողը տան, հետո այդ մարդը ինքը պրոբլեմի առաջ կկանգնի։ Հասկանում եք, օրենքը միշտ էլ, հասկանում եք, օրենքը միշտ էլ ունի սահման։ Կա սահման, այս սենց սահմանը գծած է, եւ միշտ ինչ որ մի հատ դեպք կա, որ այդ սահմանի եզրին է, մի միլիմետր է հեռու այդ սահմանից։ Ամենայն հարգանքով, ես հասկանում եմ ձեր վրդովմունքներ, հուզմունքներ, ցավներ, բայց եթե տենց չլինի, այդ կուտակային համակարգը չի կայանա։ Ես հասկանում եմ, ես այն ժամանակ ժողովի ժամանակ հանձնաժողովին ասել եմ, որ 20 հոգանոց է, շատ լավ անունները չգիտեմ, բայց բոլորին հիշում եմ, բոլոր տեղերի, որովհետև անմիջապես դիմել է, որտեղ գնացել է սոցապ, ասել էին դիմեք առողջապահության նախարար, ասել են առողջապահություն, ասել են գնացեք կուտակային ֆոնդ դիմեք, գնացեք այդպես ամբողջ մի ամիս ես այդ կարգավիճակով ճառագայթ ստացած, հուրսս հիմա էլ հանգիստ ժամանակ 120 է խփում, այդ ճառագայթ, այդ քիմիաթերապիայից հետո է։ Մայք ձևակերպեք։ Չէ, ուզում եմ ասեմ, բոլոր հանձնաժողովի անդամների ներկայության դեպքում ես ասեցի, ես ապրելու գումար չեմ ուզում։ Ես ուզում եմ, որ հնարավորինս, այդտեղ գրած է, չէ, վարկը փակեք, երբ որ մարդիկ չունեն, հետո կաշխատեմ, էլ այդ իմ կուտակայինում ավելանալու է, չէ, վերջի հաշվով։ Տիկին Աղջան, Աղջան, տեսեք, այդ հանձնաժողովի մասնակիցները մեծ մասը բժիշկ են, չէ՞ եղել։ Ես չեմ մանրամասն։ Իրանք գնահատում եմ զուտ առողջության համապատասխանությունը այս բանին, որ ստեղ գրած։ Վարկի համապատասխանությունը, չէ, Չէ, վարկը չէ, իրանք զուտ ասեցին, դուք այդ կարգավիճակում չեք գտնվում։ Ահա, դե դուք այդ կարգավիճակում չեք գտնվում, բա ոնց կանեն այդ։ Ես էլ ասում եմ, որ կարգավիճակում, չորրորդ կարգա, եթե լինեմ քաղցկեղով հիվանդ չորրորդ դասի, որ էլ ինձ ընդհանրապես պետք չէ Ես էլ եկեք մի բան հասկանամ։ Այդ կարգավորումը ընդունվել է մինչև ձեր դեպքը։ Այսինքն օրենքը ընդունվել է տենց։ Ես ուզում եմ, որ ես նույնիսկ մի անգամ գրել եմ, որ այս հարցը բարձրաձայնում եմ, ուզենալով, որ այն մարդիկ, որոնք կգտնվեն իմ կարգավիճակում, հետո այդ ապրումների մեջ չընկնեն, որը որ ես եմ։ Դրա համար մենք առողջության ապահովագրության համակարգ ենք ներդրել, որ նրանք, ովքեր ձեր վիճակում Աստված չանի, կգտնեն, էլ այդ դեպքերում չընկնեն, որովհետև ծախսի մեծ մասը, եթե ոչ բոլորը, կառավարությունը, պետական բյուջեն ծածկում է։ Հիմա էլ եմ ասում, ձեր ներողություն։ Հիմա որպեսզի ամփոփեմ, ձեր դեպքը նորից կնայենք, բայց եթե օրենքի կարգավորումը տենց է, որ չի ասում, մենք ուզենանք էլ չենք կարող փոխել։ Հիմա ներողություն, հետին թվով փոխենք էլ, էլի չենք կարող փոխել։ Ես խնդիր չունեմ, ես հիմա էլ ասում եմ, օրենքները գրում են մարդկանց կյանքը հեշտացնելու համար։ Չէ, բայց Այդ կուտակային ֆոնդում դուք չեք, ովքեր որ այս օրենքը գրում են, գրել են մարդու մահից հետո գումարը փոխանցում է իր ժառանգներին։ Ես հիմա ժառանգ չունեմ, հարց եմ տալիս։ Չեմ ուզում, որ ինձանից հետո, որովհետև այդ ֆոնդը նրա համար է, որ երբ որ մարդու թոշակային տարիքը լրանա, ինքը թոշակ գումար ունենա ապրելու համար, որովհետև հիմա եթե թողենք, բոլոր ես էլ կարամ մի կարիք կլինի, կասեմ իմ փողը հետ տվեք։ Չէ, ես չեմ ուզում դրա համար, պարոն վարչապետ, ինձ նայեք, ձեր դեպքում, չէ, հենց ամենակարևորն է, որ այն մարդիկ, ովքեր չունեն երեխաներ, ավելի անկախ լինեն հենց այդ տարիքում։ Այո։ Ես հիմա ոչ աշխատանք եմ կարող գտնեմ, բարձրագույն կրթություն ունեմ, նենց չի որ չեմ աշխատել, ես գինեգործ եմ, տարբեր գործարաններում եմ աշխատել, ամիսներով աշխատավարձ չեն տվել, դրա համար դուրս եմ եկել, որովհետև 3 ամիսը մեկ, 4 ամիսը մեկ աշխատավարձ եմ ստացել։ Չեմ ուզում, ուզում եմ հարցին լուծում տանք, ուզում եմ որ թեկուզ այն հարցը, որ ես այսօր ունեմ խնդիր, բայց բնակության բան չունեմ, ես այսօր վարձով եմ ապրում իմ այս տանը, իմ հայրական տունը ստիպված վաճառել ենք, առանձնացել ենք եղբորս հետ, ես վարձով եմ ապրում, ես աշխատանք հիմա չունեմ, ես չեմ ուզում ինձ աշխատանք տալ, ես տարբեր տեղեր ռեզյումեներ ուղարկել, ես ուզում էի, որ իմ այդ հիվանդությունով մարդկանց, որոնք չունեն ժառանգներ, նրանց հարցը լուծվի, որոնք ոնց բացատրեմ, ես եթե ձեր գումարը տային, ու դուք գայիք հասնեիք թող կենսաթոշակ։ Ես հիմա էլ եթե դիմեմ, հա։ Ուզես կենսաթոշակ չտային, դա ավելի ճիշտ է։ Իսկ լավ է, որ ես 40 տարեկանից քռքաշ 14 ժամով աշխատել եմ, որ ապրեմ, վարկս փակեմ, չգիտեմ, իմ գոյատևությունը կարեմ։ Ես աշխատել եմ, շատ լավ եմ աշխատել, իմ ոլորտում շատ լավ ճանաչում եմ, պարոն Փաշինյան, ես գլուխ չեմ գովում, բայց ես այն մարդկանցից չեմ, որ գնամ, չգիտեմ, ոնց բացատրեմ, ես ուզում եմ, որ օրենքը հստակ լինի հիվանդների համար, հստակ է այն դեպքում, որ եթե մարդիկ ժառանգ չունեն, ինձ թուղթ ասում է, դուք որ սոցիալական նախարարության ներկայացուցիչ ասում է, դուք որտեղից այս ինֆորմացիան եք տիրապետում, ասում կարդացել եմ օրենքը։ Իրանց թվում է, թե այսինքն այդ մասից այն կողմ բոլոր անգրագետ են, չեմ հասկանում։ Եկեք ամփոփենք մեր խոսակցությունը հետևյալ կերպ։ Մենք ձեր դեպքը նորից կնայենք, եթե օրենքի խախտումը թույլ տրվել եւ ձեզ օրենքի խախտումով չեն տվել այդ գումարը, դա լուծվող հարց է, բայց եթե օրենքը կարգավորված է, հիմա այդ հարցը լուծում չունի։ Ես չեմ կարող ձեզ խաբել, այդ հարցը լուծում չունի, որովհետև մինչև ձեր դեպքը առաջանալ, այդ օրենքը տենց ընդունվել է։ Եւ ասում են, դրա տրամաբանությունն էլ է, որ մարդիկ հասնեն 65 տարեկան, թոշակի գումար ունենան, բազային թոշակը ինչքան մենք դնում ենք, մի հատ էլ դրա վրա ավելանա։ Բայց ես էլ հարց եմ տալ առողջապահության նախարարությանը, չորրորդ կարգի չորրորդ, Աստված չանի, քաղցկեղով հիվանդը, որը 36 տարեկանում անցել է այդ փուլը, դուք երաշխավոր, որ ինքը կհասնի 65, հետո կստանա արժանապատիվ թոշակ։ Ասել է ոչ, ասել եմ, բա այդ փողը իմ ինչին է պետք, եթե այսօր ես աշխատանք չունեմ, ապրելակերպ չունեմ, ոնց եմ անում, ուսերը բոլորը Չէ, բայց դա դրա համար 65 տարեկանից հետոյի համար նախատեսված գումարն է։ Այդ գումարը աշխատում է, տոկոս է գալիս, ձեր տոկոսի վրա տոկոսը ավելանում, որ 65 տարեկան, դա կոչվում է կուտակային կենսաթոշակային համակարգ։ Ինձ ասել են։ Եվ ներողություն, օրենքով սահմանված դեպքերը կա, թե որ դեպքում է տրվում մարդուն։ Հա, քաղցկեղով հիվանդ, ինվազիվ, չգիտեմ ինչ, այսինքն այն որ այլևս այդ մարդու ապրելը մանր կամ աստիճանաբար հավասարում է զրո։ Հիմա ձեր պնդումը ի՞նչ է, որ օրենքով ձեզ հասնում էր, չեն տվել։ Ես ասում եմ, որ ինձ չեն տվել, նաև ինձ պատշաճ վերաբերմունք, երբ որ ես դիմել եմ պետական ատյան, այդ ոչ մի չեմ ուզել հատուկ, ուզել եմ իմ հարցին նորմալ Տիկին աղջիկ, ձեր պնդումն էն է, որ օրենքով ձեզ հասնում էր, չեն տվել։ Այո, ինձ հասնում է, օրենքը կիսատագրած, որովհետև գոյություն ունեն մարդիկ Հայաստանում, որոնք ժառանգ չունեն։ Տիկին աղջիկ, տիկին աղջիկ, հիմա եթե ձեր պնդումն է, որ օրենքով ձեզ հասնում էր, չեն տվել, մենք կնայենք, եթե օրենքով ձեզ հասնում էր, չեն տվել, դա ուղղելի է։ Եթե հասնում է, բայց կարող է պարզի, որ օրենքով չէր հասնում, չեն տվել։ Ինչքան էլ դա կարա լավ չհնչի, անարդար հնչի եւ այլն, բա դա ձեզ համար ձեր դեմ չի արված, այլ դա օրենքի կարգավորում է, պաշտոնյան չի կարող հասնել օրենքի, անցնել օրենքի կարգավորումը, որովհետեւ եթե անցնի, վաղը իրա դեմ քրեական գործ կհարուցեն, կտանեն, կդատեն, կասեն դու իրավունք չունես սա։ Սրա մասին։ Ճիշտ է, ամենաճիշտ տարբերակն է։ Ուրեմն եկեք մենք ներողություն ենք խնդրում ձեր ապրումների համար։ Հիմա ապրումները արդեն 15 թվականից են։ Հա, բայց ներողություն ենք խնդրում ներխուժելու համար, բայց կնայենք, եթե օրենքով սխալ է տեղի ունեցել, նայեք, որ ուրիշ հիվանդներ այդ ապրումների մեջ չունեն։ Չէ, ցանկացած, գիտեք, ապրուման մեջ չի խնդիր, բայց էլի է։ Չէ, ապրուման մեջ է։ Ապրումը ապրում, բայց օրենքի կարգավորումը օրենքի կարգավորում։ Իհարկե։ Օրենքները գրում են մարդկանց կյանքը հեշտացնելու համար։ Այո, բայց մի մարդը հենց այդ ենք ասում, որ երբ որ այդ օրենքը չլինի, 65 տարեկանից հետո այդ մարդկանց կյանքը չի հեշտանա, այս Ես 40 տարեկանում չեմ ապրել, 65-ից ապրել լավ պետք չի։ Տիկին աղջիկ, հիմա ասեք, ինչ անենք։ Երևս ոչ մի բան։ Ձեր համար Գնացինք, ստեսություն։ Ողջույն։ Ներս մտեք։ Չէ, արդեն դուրս ենք։ Գիտեմ։ Այս ձեր տունն է։ Ողջույն միացես։ Բարև։ Մեկ էլ եմ, որ ապրիլի 24-ին հիշնում էիք թերթը ձեռքս։ Հա, եղբայր։ Ուզեմ ասեմ, միշտ իմ ձեռքը խերով է։ Շնորհակալ եմ։ Ձեզ հաջողություն։ Լավ, եղբայր։ Մի հատ նկարենք ջուրին ձեր հետ։ Հաճույքով։ Կգաս, բայց ինքը ուզում է։ Կգաս։ Կգաս իմ մոտ։ Այ սենց կանգնենք, նկարվենք։ Մի հատ նայ։ Լավ։ Մի հատ էլ մեզ նկարեք։ Լավ եղեք, շնորհակալ եմ շատ։ Իհարկե կարելի է։ Բարեկել ենք ձեզ, բարև ենք։ Ոնց եք։ Լավ եք։ Բարի։ Նկարվեմ, պարոն Փաշինյան, խնդրում եմ։ Մի քանի հատ, հա։ Քանի հատ, լավ, հեռու։ Ձեզ լավ եմ նկարում։ Շատ շնորհակալություն։ Բարև եղբայր, լավ ես։ Ուրախ եմ շատ։ Լավ եմ, ցավոտ։ Հա։ Շատ ապրեք։ Իհարկե։ Ես իրան եմ։ վարչապետ։ Հա ջան։ Մենք ոնց անենք, որ ինձ երկու րոպեով հնարավորություն լինի ես ձեզ մի Պարոն Փաշինյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Դուք ինձ ճանաչում եք։ Այո, ճանաչում եմ։ Բազմաթիվ անգամ դիմումներ ունենք ձեզ։ Բայց մենք հանդիպել էլ ենք, չէ՞։ Հանդիպել ենք 22 թվականին, վերջին անգամ։ Ձեր հանձնարարությամբ ստեղծվեց հանձնաժողով մեր քրեական գործերի ուսումնասիրելու համար։ Այո։ Ուսումնասիրեցին շատ լավ, մենք գոհ մնացինք դրանից։ Բայց դրանից հետո ոչինչ չի արվում։ Հիմա հերթով արդեն գործերը կարճվում է։ Երկու քրեական գործ մեր ծնողներից, 5 քրեական գործից երկուսը արդեն Բայց դատարան էլ ա ուղարկվել։ Մեր գործը դատարանում է, էլի նորից ինքնասպանության հասցնելով, այդ մի տղային, որ ինքնասպանության իբր հասցրել է իմ երեխուն, բայց տենց բան չկա, սպանել են, դուք էլ լավ գիտեք, որովհետև այն ժամանակ որ Ես լավ չգիտեմ, որովհետև քննության մանրամասներին չեմ քննության մանրամասները չգիտեք, բայց ինչի եմ ասում դուք լավ գիտեք, պարոն Փաշինյան, որովհետև այն ժամանակ որ Աննա Վարդապետյանը մեր 5 քրեական գործը ձեզ ներկայացնում էր, ինքը ասեց ձեզ, որ այս մայրերը ճիշտ են, այս քրեական գործերը պետք է վերավորացում ստանան։ Այո, դուք ներկա եք։ Ինքը ասել է, որ այդ քրեական գործերը կնայվեն, այս վերջերս էլ մենք խոսել ենք, որոշները ուղարկվել են դատարան եւ որոշներով էլ շարունակվում է, բայց էլ եմ ասում, մենք այսօր քննությունը կամ դատախազությունը քննությունը սխալ անելու որևէ մոտիվացիա չունի։ Քննությունը իրականացվում է փաստերի հիման վրա, փաստերը ինչպիսին են, այնպիսին էլ կլինի։ Մի վայրկյան, դուք երևի լավ տեղյակ չեք։ Իմ տղայի գործը հիմա դատարանում է։ Ես այդ դատավարությունը չեմ ընդունում, որովհետև ասում են ինքնասպանության հասցնելով մի զինվորի են դատում։ Ներողություն եմ խնդրում։ Երբ է գնացել դատարան։ Մի րոպե, երբ է գնացել, մի րոպե, երբ է գնացել դատարան։ Երբ է գնացել։ Հիմա չեմ կարող։ Չէ, մի տարի առաջ, երկու տարի առաջ։ Մի երեք ամիս առաջ։ Մի րոպե կներեք։ Դա մի րոպե կներեք, մի րոպե։ Դա նշանակում է, որ մեր հանդիպումից հետո քննությունը բացվել է, քննությունը ավարտվել է եւ գործը ուղարկվել է դատարան։ Հիմա դատարանում ինչ եզրակացության կգան, կգան։ Ես էլ այդտեղ անելիք չունեմ։ Եզրակացության կգան։ Նախապես արդեն գիտեմ։ Ասում եմ, երբ որ այդ տղային Ռուսաստանից ռոզիսկ են տվել, հետախուզում են հայտարարել, Ռուսաստանը չի տալիս։ Նանա Մուրադյան։ Տիկին Մուրադյան, Տիկին Մուրադյան։ Մենք պայմանավորվել ենք, որ գործը կհետաքննվի, կուղարկվի դատարան։ Գործը հետաքննվել է, ուղարկվել է դատարան։ Պարոն Փաշինյան, մի խնդրանք ունենք։ Ուզում ենք մեզ ընդունեք 5 ծնողից, 4 ծնողից արդեն։ 4 ծնողից մեզ ընդունեք, նստենք քննարկենք։ Դուք մեզ ասում եք, ես ընդունել եմ ձեզ, մի րոպե կներեք։ Դուք մեզ ասում եք, ես եմ ու դուք եք, ոչ մեկից գործ չունեք։ Չէ, չէ, մի րոպե, մի րոպե կներեք, ես ձեզ ընդունել եմ կառավարության շենքում։ Այո, քանի անգամ։ Թվականին։ 22 թվականին, որովհետև այն ժամանակ տենց պայմանավորվեցինք, որ ամեն գործը ուսումնասիրելուց հետո ձեզ պիտի ներկայացնի։ Հիմա գործը ուսումնասիրվել է, ուղարկվել է դատարան։ Թողեք դատարանում գնա, ես էլ բան ձեզ Դատարանում գիտեք ինչ են ասում։ Ասում են, երբ որ այդ տղուն լավ ինքնասպանության հասցնելով դատեցիք, ինչ ա լինելու, ասում են, երբ որ Հայաստան կգա, այդ ժամանակ այդ տղային կդատեն, չի գա էդի Հայաստան։ Ինչ անենք ուրիշ։ Բա ես ինչ գլխից, որ քարին տամ իմ գլուխը, մարտի 15-ին, 16 տարին իմ տղայի սպանության կլրանա, որ քարին տամ իմ գլուխը, ասեք։ Հիմա ասենք ինչ անենք մենք, ինչ անենք։ Ինչ պիտի անեք։ Ներողություն։ Ինքը չի, քննիչին բերեք, դատախազին բերեք, դատեք։ Գլխավոր դատախազը ասում են կընդունեք, չի ընդունում մեզ։ Տիկին Մուրադյան, մի րոպե, էլի Վարդապետյան ձեզ քանի անգամ ընդունել։ Չի ընդունել մեզ ընդհանրապես։ Իմ ներկայությամբ ա ընդունել։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե, մարդը ուրիշ երկրում, մի րոպե, մի րոպե, մարդը ուրիշ, մի րոպե, մարդ ուրիշ երկրում ա, դրա համար ընթացակարգ կա։ Պետք է հետախուզում հայտարարեն, դիմեն, էս անեն, էն անեն, իրավակ, բա ուրիշ ինչ անեն։ Հետախուզումը չեն տվել, Ռուսաստանը չի ներհանձնում, ասում են ինքը բա ուրիշ ինչ, չեմ հանձնում։ Ուրիշ ինչ անեն, կա իրավական ընթացակարգ։ Մենակ ինքը չի, բերեք քննիչին, դատախազին, դատեք, Տիկին Մուրադյան, մի րոպե, այդ տականքներին։ Մենք հանդիպել ենք, մենք ձեզ խոստացել ենք, որ գործը կքննենք, կուղարկենք դատարան։ Գործը քննվել է, ուղարկել դատարան։ Հիմա դատարանում պետք է որոշվի։ Ինձ հանդիպեք, չհանդիպեք, ենա հանդիպում եք։ Ես չեմ կարող ոչ մի բան անել։ Դա արդեն դատական ատյանի խնդիրն է, պետք է հետախուզում։ Չեք ուզում ձեզ ներկայացնենք մանրամասը, սենց որ չէ, որ դուք տեսնեք ինչ որ մանրամասն այս երկրում, որ ոչինչ չի կատարվում այս երկրում։ Դատական իրավա այդ համակարգը ոչինչ չի անում։ Գործը գնացել է Գնացել է դատարան, գնացել է դատարան գործը, բայց ինչ ձևի է գնացել։ Ես ինչ պետք է անեմ։ Ես ինչ պետք է Մենք ասում Մի հատ ասեք, ես ինչ պետք է անեմ։ Սպանության գործերը պետք է վերավորակում ստանան, հոդվածները փոխվեն։ Հարգելիս, որտեւ իմ երեխան ինքնասպան չի եղել, սպանել են իմ երեխուն։ Հարգելիս, փաստերը կա։ Գործը վերավորակվում է փաստական հիմքի վրա։ Այո։ Ես դատական փաստական հիմքն էլ այդ որ ուսումնասիրեցին ձեր հանձնարարությամբ մեր քրեական գործերը ուսումնասիրեցին եւ ուղարկեցին դատարան։ Աննա Վարդապետյանը, որը որ հիմա գլխավոր դատախազ է եւ այն ժամանակ ձեր հանձնարարությամբ եւ ինքը եղել է այդ խմբի, որ ուսումնասիրել են ղեկավարը, առանց իր ստորակ իմանալու մի հատ կետ, մի հատ ստորակետ չի դրվել, որ նոր այդ Հարգելիս, տեսեք, գործը ուղարկվել է դատարան, դատարանում պետքա քննվի, ես ուրիշ բան չեմ կարող։ Քննվի, էլի քննվի, բայց կներեք, ես այն ինչ որ խոստացել եմ արվել է։ Հիմա դատարանը կքննի։ Հիմա դուք էլ մեզ չեք կարող ընդունեք։ Ես ձեզ կարող ընդունեմ, ես ձեզ կարող ընդունեմ, բայց ընդունեք, մենք նստենք քննարկենք այս հարցը։ Բայց ես ուրիշ բան ձեզ ներողություն եմ։ Տարի պիտի սենց սպասեմ։ Ներողություն եմ խնդրում, բայց ընդունեմ, մեկը ուրիշ բան, ինչ որ հիմա ասեցի, չեմ կարող ասել։ Դուք լիքը բաներ չգիտեք, պարոն Փաշինյան, ինչ ա կատարվում։ Հարգելիս, ես ինձ պետք չի իմանալ, որովհետև ես ձեզ խոստացել եմ, որ գործը կբացվի, կուղարկվի դատարան, գործը ուղարկվել է, բացվել է, ուղարկվել է դատարան։ Հիմա դատական, ուրիշ մարդ չի, որ դատական իշխանությունը իր գործը պետք է անի։ Քանի գործը քննվում է առավել ևս ոչ մեկ ոչ մի բան չի կարող անի։ Գործը պետք է դատարանում քննվի։ Հաջան։ Ոնց անել։ Հաջան։ Եկեք։ Բարև ձեզ։ Ո՞վ է նկարում։ Շնորհակալ։ Լավ է։ Իրատեսական չի հիմա։ Ինչի՞։ Կարած գրես էլեկտրոնային փոստով էլ։ Կարող բերեմ նամակը գցեմ։ Չէ, այդ բարև եղբայր։ Լավ եղբայր։ Լավ, Գյումրիում ֆեստիվալի ժամանակ ուրախ եմ շատ։ Սենց ոտի վրա չենք կարելու ժամանակի էլեկտրոնային փոստով գրի ինձ։ Հետո թող մեզի ներգրավեն այս ընտրական այս կամպանիաների մեջ, որ մենք ստեղ լուրջ բաներ կարենանք։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Պարոն Փաշինյան, ձեզ հարց ունեմ ծառայողականի հետ։ Ինչ ծառայողական։ Ես պատերազմի մասնակից եմ եղել։ Իմ արձակուրդայինները գրել են։ 52 258 զորամասում։ Ես դիմել եմ, ինձ ասեցին, որ դիմեմ պարոն Պապիկյանին։ Դիմել եմ ու այդ անպատասխան է մնացել։ Ինչն է անպատասխան մնացել։ Որ իմ տեղը գրել ստորագրել են, որ Ո՞վ է գրել ստորագրել։ Ինչ իմանամ։ Ոնց կարա տենց բան։ Հենց տենց։ Ուրա պարոն Պապիկյանը, բարև ձեզ։ Ես դիմել եմ, Պապիկյան, պարոն Պապիկյան, մի րոպե կմոտենաք։ Ստեղ ծառայության հետ կապված խնդիր կա։ Մի հատ խնդրում եմ նայեք։ Բարև ձեզ։ Համերգը երբ ա լինելու։ Ինչ համերգ, եղբայր։ Հա, չգի, ապրիլին երևի։ Բարև եղբայր, լավ եք։ Բարև ձեզ։ Բարև եղբայր։ Լավ, դուք լավ եք։ Նորից բարև, գնացինք։ Էլեկտրոնային փոստով ինչ գրեմ, ոնց անեմ, որ Հարցը ձևակերպի։ Ճանաչում եք իրան։ Այ ինքը ճիշտ չի ասում, որ ինչ չի ճանաչում, ուղղակի լավ բան չարեց, որ տենց ասեց։ Ո՞վ ա, ո՞վ չի ճանաչում։ Որ դուք ասում եք չեմ ճանաչում, դուք լավ բան չարեցիք։ Մի հատ լսի իրան, էլի։ Համայնքի ղեկավարը կրկես։ Ես իրան ճանաչում եմ, իր Եղբայր, բա ինչ ես ուզում։ Ընտանիքի հետ էլ եմ մոտիկ, այ ցավը տանում։ Դե բա ինչ անեմ ես, ասա, ինչ անեմ։ Դե գրի մի բան ասա, դե բան չես ասում, ինչ ես ուզում։ Դե տենց մե բառով չի էլի։ Դե գրի, ասում եմ, գրի։ Անձամբ ես կարդում եմ, գրի։ Նամակը բերեմ գցեմ։ Չէ, թղթի նամակով չի լինելու։ Ուղիղ գրի ինձ, էլեկտրոնային փոստ գրել գիտես։ Աշխատեմ, կարծեմ։ Facebook-ի էջում գրած է այդ հասցեն, այդ հասցեով գրի։ Ստեփան, բարի եղբայր։ Ոնց եք։ Լավ եղբայր։ Ահա, էլի գրաֆիկից հետ մնացինք, հա։ Ինչ գրաֆիկ։ Շատ լավ, էս էլ մեր Արմավիրի այցն էր, տեսակ։ Հեռախոս ստուր էլի։